է նշանակում համընդհանուր ապահովագրություն։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ես կուզենայի նշեի, որ ապահովագրությունը ինքնին մարդկանց հնարավորություն է տալիս որոշակի փոքր վճարների միջոցով խուսափել հետագայում ավելի մեծ ծախսեր իրականացնելուց, երբ որ նրանք արդեն կոնկրետ բժշկական ծառայություններ են ստանում կամ դեղեր պետքա ձեռք բերեն։ Այսինքն ապահովագրությունը իր բնույթով ֆինանսական պաշտպանվածության համակարգ է եւ նաեւ մեր ապահովագրության մոդելի պարագայում նաեւ առողջությանը հետևելու, առողջությանը ամբողջ կյանքի ընթացքում հետևելու մշակույթի ձևավորման նպատակով է ներդրված եւ հենց այդ նպատակով է նաեւ ձևավորվել մեր ապահովագրական փաթեթը, հենց այդ սկզբունքներից ելնելով, որովհետեւ մենք ներառել ենք թե կանխարգելիչ բուժօգնության համար փաթեթ, սկրինինգային հետազոտություններ, օնկոլոգիական ուրեմն հիվանդությունների վաղ կանխարգելման, կանանց կրծքագեղձի քաղցկեղի, արգանդի վզիկի քաղցկեղի,